Այո, ո՞նց էլ անես, քեզ թվում ա որ սկսեցին կոտորել, հենց քեզ չեն կոտորելու։ Թուրք հավատացելա որ այն իրան ամենա լավ ծառայող հային էլ կմորթի, կնգանել կբռնաբարի, անչափած։ Ուրեմն թուրքը որ մտավ Հայաստան, հենց մտավ հանկարծ մի հատ շանսը բացեց աշխարհի մի հատ խառնվեց իրար, չէ՞։ Մի քանի ժամով թուրքը մտավ Հայաստան, քեզ մորթելու են, կնգատ ու երեխեքդ էլ բռնաբարելու են, ոչ թե որ ցանկացած հայի։ Այդ իմացի, այդ որ նկարը ձերը հրճվում է ընդ էդ հեքուս կեղծ, էդի քեզ չի փրկելու, քեզ են մորթելու, ոչ որ մեր 15 թվին մեր հայրին մորթել են, կնգատ ու աղջկեքդ էլ բռնաբարելու են, թուրքը այդա, ու դու դրա հետ ուզում ես բարեկամություն անես, այդ ազգի հետ ուզում ես բարեկամություն անես, քեզ չթվա որ դու իրանց լավ ծառայում ես, քեզ խնայելու են, ոչ, քո երեխեքին են բռնաբարելու, մորթելու, կնգատ էլ, քեզ էլ, էդի լավ իմացի։